Ծնկի 24 ժամ ժամանակ եմ տալիս, որ ռադներդ քաշեք։ Ոչ պարսոս մտածի, ինչ պետք է անես դու հիմա։ Մեկը կա փող ա, ուզում ես կախվելա վզիցս ախտեր։ Դու լավ քցող թռնողես աղջիկ ջան։ Լսի այ թաթավոր, այս պալատի չխապտվես, հա։ Ուրիշ, լավ ես փիսիկ։ Հա շատ լավ եմ թրճած հավ։ Կտրտում ես, մորթում ես, մեռնեմ սրտի։ Լսի, ինչ շջղայնացնես։ Քո համար սուրպրիզ ունենք։ Հրպալ է, գնա, տես, գնա։